Harzer, warum kannst du dir nicht drin? Christine Bausen. Warum kannst du dir nicht drin? Wo Harzer, wer schnack an der Peske Lutzwi? In Vera Bermunke gibt es Tee, Eisorenki nach Hagezin, Tee nach Kinum Gorzo Orenkin. Eine ist Gartumen, wo Noman Orinak Orenknere, Hrachusumen, das alle Kutune. Ich denke, dass der Hansagortuschun, Arten Hamar, Woch, Barzatz, Woch, Patige, in der Revolution hat der Wunsch, Vichari Mijotsov, Azat Velu. Asumen Kantire Lutz Velua, Dranov, Vera Darnaluen. Miustar Beraka, Weimanagrain, Zinzaraucian, Ansnelu, Vorpissimen Kadreberg. Du Kartumek, Vororinak, Kanada, Jumaproch, Jevutis, das Hazard Dollar, Aschatavart, Stadzochzera Gravoroge, Galue, Հայաստան եւ 100 000 դրամով պայմանագրային զինծառայող դառնա ֆիկտիվ 100 000 ասում մինիմալն եմ ես ասում ո՞նց այս հարցը լուծելու հակառակը մենք ավելի խորացնելու ենք դասալքության արմատները որովհետեւ եթե մենք հանցագործությունը համարում ենք ծանր եւ դրա հետ մեկտեղ ազատվելու հնարավորություն ենք տալիս լրիվ նմանօրինակ զուգահեռ կարանք անցկացնենք օրինակ ապօրինի շինարարությունը երբ որ համայնքապետերը ասում են դու գնա ապօրինի շինարարություն արա այս ճանապարհը քեզ ցույց եմ տալի հետո կգաս վճարը կվճարես ինքը օրինական կդառնա քանի այդ համակարգը գործում է եւ նա է խրախուսվելու եւ դասալքությունն է խրախուսվելու մենք պետք է մի հատ գիծ քաշենք ու հասկանանք կամ մենք ուզում ենք որ չլինի դասալքություն եւ եթե դա կա դա խիստ պատժվի եւ այլ ընտրանք չլինի ոչ մի տեսակ կամ ենք ընդունում ենք որ մենք կարող ենք անընդհատ այդ կարմիր գծի շուրջ մանևրել թողել չթողել ասել պետքա այս մի իշխանությանը պետքա գա այդ մարդը այն մեկին պետք չի այդ մարդը գա եւ օրենք անընդհատ sense փոփոխվի հարցս դա է չեք կարծում որ սա խրախուսելու է դասալքությանը ոնց որ միշտ էլ խրախուսել է Միանշանակ ոչ, որովհետև նախկին կարգավորումները շատ ավելի թերի էին եւ պարզունակ եւ եթե հիշում եք ամեն ծառայողի զորակոչի համար վճարվում էր 200 000 դրամ, որը կազմում էր մոտավորապես 3.6 միլիոն դրամ եւ անձ ազատվում էր քրեական պատասխանատվությունից, բայց այս կարգավորումը չի խրախուսելու ինչու։ Նախ կրկնեմ, որ միջին ծանրության հանցագործությունից սա դարձավ ծանր հանցագործություն։ Սա ինչ է բերելու իր հետ։ Ձեր ասած ծրագրավորողը, որը որ Կանադայում է, գտնվելու է հետախուզման մեջ, այդ թվում միջազգային, եւ նա չվերադառնելու տարբերակ չունեն։ Այսօր տասնյակ հազարավոր այս հոդվացի այդ ոճով հետապնդվող անձինք չեն վերադառնում եւ պետությունը որևէ կերպ հնարավորություն չունի դրանց էքստրադիցիայի արտահանձման միջոցով բերել Հայաստանի Հանրապետություն։ Եւ դա բոլորը գիտեն։ Եվ այո, այսօր գործող նորմը դա ինչ որտեղ խրախուսում է, որ այդ մարդիկ շարունակեն այդ հանցավոր արարքները կատարել, բայց երբ որ դառնում է ծանր հանցագործություն, նրանք փախնելու տեղ չունեն։ Առաջինիսկ ռեգիստրացիայի հաշվառման, առաջինիսկ Երևանում դեպքում ցանկացած երկրում, իսկ այսօր այդ էլեկտրոնային իրավիճակը թույլ է տալիս, որ ցանկացած դեպքում անձը հայտնաբերվում, անձի որոնելության խնդիր չկա այս իրավիճակում, անձի բանը պատասխանության կանչելու մեխանիզմը շատ է հեշտանում։ Մյուս կողմից էլ պետք է հաշվի առնել, որ իրականության հետ պետք է հաշվի նստել։ Իրականում կան այդ մարդիկ եւ հազարավոր մարդիկ են, մեր հայրենակիցներն են, նաեւ կյանքի տարբեր խնդիրների բերումով հայտնվել են դրսում, չեն ծառայել եւ այլ եւ այլ, նաեւ այդ խնդիրը պետք է լուծել, բայց եւ երրորդ կողմը կա, այդ խնդրի լուծումով նաեւ օգուտ ենք բերում մեր բանակին։ Իրողության հետ մենք պետք է հաշվի նստենք։ Մենք կարող ենք, այո, դնել ծանր հանցագործություն եւ որևէ կերպ չհաշտվել որևէ լուծման հետ, բայց սա եւ բանակին օգուտ չի բերելու եւ այդ անձինք տասնյակ տարիներ մնալու են հետախուզման մեջ եւ չեն կարալու այլ երկրներում տնտեսական գործունեություն ծառայել եւ այլ եւ այլ եւ այլ մղումները իրականում որ մարդ ուզում է հայկական բանակում ծառայի գա եւ ծառայի ազատվի քրեական պատասխանատվությունից մնալու են օդում ինչի թույլ չտանք ինչի 1-2 անձի փոխարեն մենք վնաս պատճառենք ավելի շատ անձանց։ Կարծում եմ այս կարգավորումը նորմալ է եւ այլ տարբերակ չունենք։ Մենք պետք է հաշվի նստենք իրողությունների հետ։ Շնորհակալ եմ պարոն Խաչատրյան։ Խնդրեմ։ Ես իհարկե տենց էլ չհասկացա օգուտը, բայց քանի որ իրավապահ համակարգից հեռու մարդ չեք, ասեք, քանի հոգի է վերադարձվել Հայաստան միջազգային հետախուզում հայտարարությունը։ Ես ոնց որ մի հոգի եմ հիշում ընդամենը։
ծանր հանցագործություններ արած միջազգային հետախուզում հայտարված մարդիկ, օրինակ վերջի 3 տարվա ընթացքում քանի հոգի են, ես ոնց որ մի հոգու եմ մենակ հիշում, բայց ավելի լուրջ հանցագործություններ արած կան, այդ թվում նաև պաշտպանության նախկին նախարար, որը ինձ թվում է Հայաստան տեսմարդ չկա, որ իր տեղը չի մանա։ Թե հանցագործություններով ինչքան անձ է էքստրադիցիայի ենթարկվել, ես կարծում եմ, որ պարոն Սարգսյանը ոչ վախանչալում եղել է ոստիկանության պետ կասի։ Ես պարոն Սարգսյանին զանգ տալու եմ, պարոն խոսքը։ Եվ գիտեմ, որ մշտապես այդ պրոցեսը կա, եւ դա չի լուսաբանվում, թե քանի հոգի բերեցին գող ավազակ եւ չգիտեմ ինչ, ինչ վերաբերում է քաղաքական, երևի դուք ասում եք խնդիր, բայց այդ քաղաքական խնդիր չեմ տեսնում, այդ գործընթացը միշտ կա արտահանձման, ոստիկանությունը միշտ իրականացնում է, թվերը այս պահին չեմ կարող ներկայացնել, բայց 327 հոդվածով կրկնում եմ, չի եղել, որովհետև այդ հոդվածի ծանրությունը թույլ չի տալիս, որպեսզի այլ պետությունը մեզ արտահանձնի։ Այս փոփոխությունից հետո այդ հնարավորությունը կստեղծվի։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, ես ասեմ ձեզ, այս փոփոխությունը նախ ինքը կանխարգելող նշանակություն ունի, որովհետև Հայաստանի սահմանից տարիքը լրացածները դուրս են եկել շատ ավելի վաղուց նրանց ծնողների կողմից։ Հիմա ծնողներն էլ մտածելու բան ունեն, երբ որ խստացվում է եւ նրանք միջազգային հետախուզման տակ կարող են լինել, նրանք չեն հասցնելու նույնիսկ Կանադայում դառնան լավ որակյալ, չգիտեմ, ծրագրավորող կամ եսիմինչ։ Այսինքն արդեն երեխաներին հանելուց պետք է իմանան, որ իրենք տարիներ շարունակ լինելու են վախերի մեջ, ինչի համար անեն դա, կմտածեն։ Իսկ պաշտպանության նախարարները հետախուզման մեջ են, որտեղ այլ երկրի նաև քաղաքացի են, որ նախկինում դա չի ֆիքսվել։ Եվ հանցագործները պետք է բռնվեն եւ վերադարձվեն, եւ պետությունը պետք է լինի հետևողական այդ հարցերի լուծման հարցում, թե հին հանցագործ, թե նոր հանցագործները։ Պարոն Սարգսյան, խնդրեմ, եւ ես կուզեի, որ պարոն Սիմոյան, դուք էլ քանի